Հավատում եք, որ Սամվել Կարապետյանի թիմակիցները կաշառք են բաժանել։ Լավ էլի, այդ ինչ հեքիաթներ են։ Չեմ հավատում։ Բայց չի պետք է հավատամ, իրան պետք է որ կաշառք տան, ժողովուրդը իր հետևից վազում է։ Այ քեզ բան։ Դա կարող է Նիկոլենց մոմենտ լինի։ Սարքում են էլի։ Չէ, չեմ հավատում։ Չեմ հավատում։ Չէ։ Ով աս։ Կարող ոչինչ ասել։ Դուք հավատում եք։ Ես փաստեր չունեմ, չգիտեմ, չեմ կարող ասել։ Ախպե մենք տաց հետ ինչ կոծե բան որ մապե գործ չունենք։ Ինչու՞։ Որովհետև ինքը մաքրում է։ Չգիտեմ։ Չգիտեմ, ասի ջան, ես տեղյակ չեմ։ Չգիտեմ։ Կաշառք են բաժանել։ Չեմ կարող ասել։ Չեմ բան հետևում իրանց ընդհանրապես։ Բայց հավատում եք նրան։ Չեմ կարող ասել։ Ամեն ինչ էլ հավատում ենք։ Ոնց կարամ չհավատալ։ Բան չի հավատա։ Ինչու՞։ Հավատալու ոչինչ չկա։ Կասկածում եմ, որ այդքան ունևոր մարդը թույլ կտա նման բան։ Չեմ կարող ասեմ, բայց երևի չէ։ Ինչու՞։ Չեք հավատում։ Չգիտեմ, չեմ կարող ասեմ, դե որտեվ իրանց լիքը հավատացողներ կան, էլի ոնց որ։ Երևի չէ կարծում։ Ինչու՞ չեք հավատում։ Դե չեմ կարծում, որ այդպես բան է։ Բայց որ այս իշխանությունը իր կաբինետով պետք է հեռանա, միանշանակ կողմ։ Ինչու՞։ Դե այդ արդեն Ինչու եք դժգոհ։ Ինչու եք դժգոհ։ ամեն հարցով։ Կոնկրետ չեմ նշում ամեն հարց։ Հավատում եք, որ Սամվել Կարապետյանի թիմակիցները կաշառք են բաժանել։ Սամվել Կարապետյան ով է։ Սամվել Կարապետյանին չեք ճանաչում։ Բարերար, գործարար, հիմա նաև վարչապետի թեկնածու։ Հավատում եք, որ կաշառք բաժանած Չէ, կլինեն։ նա իրան պատի չի բերի, դրա համար ինքը չի անի դա։